սա ցույց տամ։ Սկսենք ինչից, այս դարակներից, եսի որը լավ խորը դարակ է, հա, երկու հատ։ Ոնց որ էս խոհանոցի մեջ բան չկա, էլի, շատ դարակ չունեն ընդհանրապես, հեսա այս ներքևը օգտագործելու համար ինչ-որ մի կտոր տեղը թողել են, վերևը երկու հատ դարակ, այստեղ բանն ա, այն սետկեն ա, ինչ կուզեն կդնեն, հիմա չգիտեմ, քիմիա կդնեն, էսի աղբան, էստեղ բացվում փակվում, բան, հետո հաջորդը էս սրանք են, գումով ա, մեկ լավ խորն ա, էս էլ, էս մեկը, հա, 90 աստիճան ա բացվում, լավ, մյուս ռակուրսից ցույց կտամ։ Դրա մեջը, էս օքեյ։ Էս սրանք էս ձև են բացվում, փակվում, էս ձև ա բացվում, փակվում, սրա չափերը նենց ա, եթե կուզեն սուշի տակարան տեղադրեն, էստեղ բանն ա, ամանի ապարատն ա, սա հաջորդ կադրում մյուս բաները ցույց կտամ։ Ուրեմն էս մի մասը ամանի ապարատն ա, էս մի մատով ես որ քաշեցի, խնդիր չի, ձևով դուք եք կարող քաշել։ Էսի մի հատ բան ա, ահագին խորն ա տեղը, որ չկորցնենք, մի հատ սենց մեծ բան հավաքեցի, իրանք դարակ չունեն համարյա։ Մեկ էլ էս մեկն ա, մի սետ կա ու վերջ։ Բանը, ստեղ էս երկու դուռը 70 ա, լույսերն ա ստեղ, հեսա կմիացնեմ կնայեք, էլ են տան ընդհանուր լույսը չեն տվել։ Տան ընդհանուր լույսը չեն տվել, ոնց որ ասած, չեմ կարա էլի բան անել։ Լույսը միացրած ցույց տամ։ Էս էլ այդ օդաքարշն ա, ստեղ տեղավորվում։ Սպասես, այն մյուս ռակուրսից ցույց կտամ։ Էսի օդաքարշի տեղն ա, էստեղ, բան, տակը լույս բան կա, էս է, հեսա երևի մոտիկից ցույց կտամ, լավ, վիդեոն մոտիկից ցույց կտամ, բան ա, ինչ են ասում, էդ էլ, բան արած ա, էլի, փորած ա, դրած ա մեջը, սեղանի մեջ ա դրած։ Էս էլ էս մյուս դուռը։ Էս շպիլն ա, էլի, բարակ քարը։